Ես ուզում եմ նաև ընդգծել, որ մենք մի քանի շատ կարևոր հիշվող եւ սկզբունքային նշանակության խոստումներ ենք տվել հեղափոխության ժամանակ։ Մենք խոստացել էինք ես անձամբ, որ մի քանի ամսվա ընթացքում, 1-2 տարվա ընթացքում բյուջեի եկամուտները կավելացնենք 35-40%-ով։ Իհարկե, այս ձևով այդ խոստումը լիարժեք կատարվել է, բայց ես ուզում եմ մենք վերադառնալով իրավիճակին տեսնենք, թե այս առումով 2022 թվականին ինչ է տեղի ունենում պետական բյուջեի հետ եւ 2023 թվականին ինչ ենք պլանավորում։ Ըստ այդմ 2022 թվականի արդյունքներով մենք սպասում ենք բյուջեի հարկային եկամուտը 662 միլիարդ դրամով կամ եթե դոլարային համարժեքով 1.65 միլիարդ դոլարով, ներողություն, 1.6 միլիարդ դոլարով կգերազանցի 2018 թվականի ցուցանիշը եկամտային հարկ, ընդ որում տոկոսը դրամով ենք, չէ՞ հաշվել, ոչ թե դոլարով, պարոն Խաչատրյան, որ այդ բանի փոխարժեքային չթվաթ է, փոխարժեքային զուտ դրամաբանությունն է։ Իսկ սա 52.6%-ով կգերազանցի 2018 թվականի նույն ցուցանիշ։ Այսինքն մենք մեր գործունեության ընթացքում արդեն 2022 թվականին 52%-ով բյուջեի եկամտային մասը ավելացրել ենք 18-ի համեմատ։ Իսկ 2023 թվականին հարկային եկամուտները պլանավորված են 2,203.7 միլիարդ դրամ, որը 2018 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտներից ավել է 946 միլիարդ դրամով կամ 75.1%-ով։